Ողջույն, Սիվիլնեթի եթերում Արցախյան դիտանկյունն է։ Այսօր խոսելու ենք նախորդ շաբաթվա ընթացքում Ղարաբաղյան համատեքստում տեղի ունեցած ամենակարևոր իրադարձությունների մասին։ Ապրիլի 29-ին Երևանում տեղի է ունեցել Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի գլխավորած պատվիրակության հանդիպումը Նիկոլ Փաշինյանի և ՀՀ կառավարության մի շարք անդամների միջև։ Հանդիպման հրապարակային մասում վարչապետ Փաշինյանն ու նախագահ Հարությունյանը հայտնել են իրենց տեսակետները Ղարաբաղյան կարգավորման գործընթացի և Լեռնային Ղարաբաղի անվտանգության առնչվող հարցերի վերաբերյալ։ Հանդիպումից հետո հայտարարել է, որ Հայաստանը հավելյալ 20 միլիարդ դրամ կհատկացնի Արցախի Հանրապետությանը գոյություն ունեցող խնդիրների հաղթահարման համար։ Կարելի է արձանագրել, որ Փաշինյանի հետ Արցախյան պատվիրակության այս հանդիպումը վերջ է դրել վերջին շաբաթների ընթացքում ՀՀ և ԼՂՀ իշխանությունների միջև առկա լարվածությանը, որը տարբեր դրսևորումներ է ստանում նաև հրապարակային դաշտում։ Սա առաջին հերթին պայմանավորված է Փաշինյանի ռուսաստանյան այցով, որի ընթացքում, ինչպես նշել էինք նախորդ թողարկման ընթացքում, Հայաստանի վարչապետին որոշակի ուղերձներ են հղվել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցի հետ կապված, ինչպես նաև բանավոր խոստումներ են տրվել, որ ռուսական կողմը Արցախում ավելի ամուր անվտանգության երաշխիքներ է ստեղծելու։ Հատկանշական է նաև, որ Երևանյան այցից օրեր առաջ Արայիկ Հարությունյանը ԼՂՀ կառավարության ընդլայնված նիստի ընթացքում հայտարել էր, որ հետ պատերազմյան շրջանում էլ ավելի է մեծացել ԱՀ և ՀՀ պետական կառավարման համակարգի միջև սերտ կապեր ունենալու և ՀՀ գործընկեր գերատեսչությունների հետ փոխգործակցության արդյունավետությունը բարձրացնելու անհրաժեշտությունը։ Նա հանձնարարել էր կառավարության անդամներին ցուցաբերել նախաձեռնողականություն, ընդգծելով, որ պետական մակարդակով առաջիկայում քայլեր կձեռնարկվեն այդ կապերին ավելի ամրապնդելու ուղղությամբ։ Հարությունյանի այս հայտարարությունը հետաքրքրական է այն առումով, որ վերջին ամիսների ընթացքում Արցախի և Հայաստանի պետական գերատեսչությունների միջև փոխգործակցության մակարդակը մինիմալի էր հասցվել։ Խոսքը վերաբերում է հատկապես սոցիալ-տնտեսական ոլորտից դուրս գտնվող գերատեսչություններին։ Օրինակ, երկու արտգործնախարարությունների միջև կապերը շեշտակի նվազել էին և համեմատելի չէին հարաբերությունների միջպատերազմյան մակարդակի հետ։ Կարելի է միայն հուսալ, որ Արայիկ Հարությունյանի այս հանձնարարականը ևս Երևանի հետ որոշակի պայմանավորվածությունների արդյունք է և մոտ ապագայում փոխգործակցության նախկին մակարդակն ու որակը առնվազն մասնակի կվերականգնվեն։ Ուշագրավ է, որ Հարությունյանի գլխավորած պատվիրակության այցը Երևան տեղի է ունեցել այն օրերին, երբ Հայաստանում խորհրդարանական ընդդիմությունը բողոքի ակցիաների նոր ալիք է նախաձեռնել։ Այս նոր ընդդիմադիր շարժման ֆորմալ առիթը Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում նշաձող իջեցնելու վերաբերյալ Նիկոլ Փաշինյանի ապրիլի 13-ի հայտարարությունն է դարձել։ Մի կողմ դնելով ընդդիմության կողմից կիրառվող մարտավարության արդյունավետության հարցը և այդ շարժման հաջողության շանսերը, կցանկանայի կենտրոնանալ ընդդիմության ներկայացուցիչների կողմից Արցախյան հիմնախնդրի թեմայով հնչեցվող հայտարարությունների միջև առկա հակասությունների վրա։ Այդ հակասությունները տեսանելի էին հատկապես մայիսի 4-ին տեղի ունեցած ազգային ժողով կառավարություն հերթական հարցուպատասխանի ժամանակ։ Այժմ իստի ընթացքում Հայաստան խմբակցության պատգամավոր Արմեն Ռուստամյանը ընդդիմադիր շարժման մասնակիցների անունից հնչեցրեց Նիկոլ Փաշինյանի հրաժարականի վերաբերյալ նախորոք պատրաստված պահանջի տեքստ։ Լսենք երկու հատված Ռուստամյանի պահանջի տեքստից, ինչպես նաև նրա արձագանքից Փաշինյանի պատասխանին։ Խոստովանել են, որ կարող էր կանխել պատերազմը խուսափել հազարավոր զոհերից, բայց չի արել դա։ 2018 թվականին մենք բանավեճ ենք ունեցել։ Այդ բանավեճի ժամանակ ես ձեզ հարցրել եմ, որ դուք դառնաք վարչապետ, պարտավորվում եք իրականացնել այն, ինչ որ Ղարաբաղի ժողովուրդը իր սահմանադրության 175 հոդվածով նախատեսել է։ Դուք ասել եք այո։ Դրա մասին խոսեք, ինչու չեք առաջնորդվել Ղարաբաղի ժողովրդի կամքի իրականացման պատասխանատվությամբ։ Ինչպես տեսնում ենք, Ռուստամյանը մի քանի րոպեների ընթացքում երկու միմյանց բացառող հայտարարություն է անում։ Պահանջի տեքստում նա փաստորեն մեղադրում է Փաշինյանին, որ տարածքային զիջումների գնալու գնով չի կանգնեցրել պատերազմը։ Հիշեցնենք, որ Փաշինյանը մինչ այդ հայտարարել էր, որ պատերազմը հնարավոր է կանգնեցնել ցավոտ տարածքային զիջումներ անելով։ Իսկ արդեն իր արձագանքի մեջ Ռուստամյանը մեղադրում է Փաշինյանին, որ վերջինս չի ապահովել Ղարաբաղի ժողովրդի կամքի իրականացումը, հղումանելով ԼՂՀ սահմանադրության 175-րդ հոդվածին։ 175-րդ հոդվածի մեջ նշվում է, որ մինչև Արցախի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնումը և սահմանների ճշգրտումը հանրային իշխանությունը իրականացում է
այն տարածքում, որը փաստացի գտնվում է Արցախի Հանրապետության իրավազորության ներքո։ Շատերը այս հոդվածը մեկնաբանում էին որպես նախկին լղեի մեծ դուրս գտնվող 7 շրջանների ճանաչում, որպես Արցախի Հանրապետության մաս։ Այսինքն Ռուստամյանը Փաշինյանի մեղադրում է եւ հողերը չհանձնելու եւ հողերը հանձնելու մեջ։ Այս հարցում ընդդիմությունը պետք է կողմնորոշվի, քանի որ նմանատիպ իրարամերժ հայտարարություններից պոպուլիզմի հոտ է գալիս։ ԱԺ-ի կառավարություն հարց պատասխանի ընթացքում տեղի ունեցած մեկ այլ դրվակ, որը հանրային բուռն քննարկումների պատճառ դարձավ, Փաշինյանի հայտարարություններ այն մասին, որ նա պատրաստում է նոր բացահայտում անել նախորդ տարիների բանակցային գործընթացի որոշ մանրամասների վերաբերյալ։ Փաշինյանը իր բացահայտումը այդպես էլ չարեց, քանի որ ընդդիմության ներկայացուցիչները այդ պահին լքեցին դահլիճը։ Այնուամենայնիվ արդեն իսկ կարելի է կռահել, թե ինչ մակարդակի բացահայտումների մասին է խոսքը։ Մինչ այժմ Փաշինյանի կողմից այս թեմայով վարված բոլոր բացահայտումները բանակցային գործընթացի մաս հանդիսացած փաստաթղթերի տարբեր կետերի յուրօրինակ փաշինյանական մեկնաբանման փորձեր էին, որոնք սպասարկում էին այդ պահին ակտուալ ներքաղաքական օրակարգը։ Այդ առումով մոտ ապագայում էլ պետք է ակնկալել Ղարաբաղյան հակամարտությամբ զբաղվող փորձագետներին հայտնի ինչ-որ տրիվիալ փաստի և դրա վերաբերյալ իշխանական էլիտայի երկարատև մտատանջանքների արդյունքի հրապարակում, որը ամենայն հավանականությամբ հերթական անգամ համապատասխանելու է Ղարաբաղյան հակամարտության վերաբերյալ ադրբեջանական խոսույթներին։ Իշխանությունները շարժում են այն տրամաբանությամբ, որ ներքաղաքական պայքարում բոլոր միջոցները արդարացված են, նույնիսկ եթե դրանք վնաս են հասցնում Հայաստանի պետական շահերին։